Դիջեյում հարսանիքներ են նվագում եմ։ Իսկ ինչ կանաս վերցնում։ $200,000 Բարի մասին ավելի մանրամասն խոսենք բարմենի հետ։ Ոչ մենուս չկա։ Դու դիջեյ ես։ Ես հիմա սա կբերեմ, ստեղից մի քիչ կուտեմ, մի քիչ այս պահը կնկարենք ոնց եմ ես աղցանոտում, հետո կնկարենք ոնց եմ սա ուտում ու չո։ Ես կոմոդ եկել եմ, երբ պատվիրելու։ Սպասի, սուրճեր։ Հարկայինից մեզ լսում են։ Չեմ աշելու, մենակ գինին կաշեմ ու հորքի միշում։ Բարև, ես Իլաննան եմ և դուք դիտում եք ռեստոգրամը։ Այսօր մենք եկել ենք Աբովյան 3 հասցեում գտնվող ռուֆթով շատ համեղ բաներ ուտելու և շատ հաճելի կոկտեյլներ փորձելու։ Գնացինք։ Արենցես։ Verev rooftop-ը գտնվում է Աբովյան փողոցում, առանձին շինության 6-րդ հարկում, այստեղից բացում է շատ գեղեցիկ տեսարան դեպի փողոց և կինո Մոսկվա, հատկապես երեկոյանն է շատ գեղեցիկ։ Խոսել եք Վերևի հիմնադիր և սեփականատեր Շանթի հետ, ողջույն Շանթ, քանի տարի է ինչ ժամանել ես Հայաստան սիրեիք։ Բարև ձեզ, մերսի որ ընտրեցիք Վերև գտնվել, 6 տարի Երևանում եմ արդեն։ Ընտանիքով թե դու։ Այո, ես գինս ու երեխաս Լորին դե ապրեցինք Սիրիայի պատերազմից հետո 2013-ին փետրվարի 7-ին։ Եվ հենց եկար դու միանգամից Հայաստան, այո։ Հիմնադրեցիր բիզնես։ Այն նվադակով եկա, որ դուրս գնայինք, Հայաստան չմնայինք, այն ժամանակ խոսք կար, որ Եվրոպա էին գնում, իբր ռեֆյուջի, ու փառքաստեղծ չստացվեց։ Իսկ ինչու չստացվեց, ոնց մտափոխվեցիր, որոշեցիր մնալ։ Վիզայի խնդիրը, այն ժամանակ որ Սիրիա պասպորտ ունեցողներին վիզա չէին տալ ու սենց խնդիրներ, չստացվեց ու ասեցի լավ մնում ենք Հայաստան։ Մերսի։ Ու այդ օրվանից այսի մեր Վերևի սպեշալ կոկտեյլներից է։ Հույսով եմ կհավանեք։ Շատ սիրուն եմ։ Այն օրվանից արդեն ես սկսա աշխատել իբր դիջեյ Շանթ, 2 տարի, մինչև 2015 աշխատել եմ իբր դիջեյ։ Իսկ հետո ոնց եղա, որ հիմնադրեցիք բիզնես։ Որոշեցի, որ ես բացեմ իմ անձնական կլուբ, որտեղ զգացի, որ գարիքը կա, Երևան ունենա ինչ-որ ավելի չասեմ սիվել ավելի միան դիջեյ կլաբ ինքը ոչ ուրիշ կլաբների նմանի, ինքը տարբերվող կլաբ լինի ու բացեցի պապարացի կլաբը հրավարակում։ Իսկ եթե գաղտնիք չի ներդրումների տեսանկյունից առաջին բիզնես հիմնադրելու համար դե բավականին ծախսած տարավ։ Հա, միանշանակ։ Ճիշտ ասած ներդրումները շատ մեծ են, մանավանդ որ հիմա մրցակցությունը շատ է Երևանի մեջ, այսինքն Այսօր չգիտեմ, կարող է դեսել եք, որ Երգորում եք նոր կաֆե է բացվում, նոր ռեստորան է բացվում, նոր բար է բացվում։ Իսկ ինչ որ ես այստեղ արեցի, ինքը $200,000-ից ավելի ծրված ներդրում է ու չգիտեմ, ես մի քիչ ունեմ սենց դիջ բաներ, օրինակ որ այսօր սաունդը որ դրվել է Վերևում, ինքը Երևանում, Հայաստանում չկա սենց սաունդ, void է, անգլիական։ Ինքը մենակ արդեն small project է, 530,000 եվրո, միայն sound system-ը, բայց ես չգիտեմ, այդ ամենից չեմ ես գալու։ Մի հատ փոքր փաբ բացել։ Օրինակ։ Մարդիկ գալիս ասում են, դու գիժ ես, որ սենց բանի համար էս կանգում ա ես, ասում հա սիրում եմ այդ գիժությունը։ Ճիշտ է, ես բարձրությունից շատ եմ վախենում, բայց այստեղից այնքան գեղեցիկ տեսարան է բացվում, որ ես համարձակություն եմ ունեցել ու բարձրացել եմ Վերևի 2-րդ հարկ։ Ծանոթանանք Վերևի մենյուին, ի դեպ բավականին մեծ մենյու ունեն։ Այս ընթացքում գներին կծանոթանանք, բայց միանգամից ասեմ, որ քանի որ սա rooftop է, rooftop-երում գները միշտ մի քիչ ավելի բարձր են, քան ուրիշտեղ։ Չնայած Վերևի մասին նույնը ասել չեմ կարող, այստեղ հիմնականում ինչքան տեսնում եմ, նույն գներն են, ինչ սովորական սրճարաններում, օրինակ Կասկադի շրջակայքի սրճարաններում կամ օպերայի մոտի հյուսիսայինի սրճարաններում, մի խոսքով բավականին լավ գներ են։ Նայեք, օրինակ պանրի ափսեն ու մսի ափսեն ամեն մեկը 5500 դրամ արժեն եւ եթե տեսականին փոքր չի, ես տեսնում եմ, որ այստեղ տեսականին փոքր չի ներառված մսի եւ պանրի, գինը լավն է։ Աղցանները լավ գներով են, կա 6 տեսակի աղցան, բացի այդ ունեն նաեւ ճաշեր, ապուրներ, հիմնական ուտեստներ, հիմնական ուտեստների գները եւս բավականին լավն են։ Նակ մսային ուտեստների համար 2800-ից սկսված մինչև 6800 գինը բավականին նորմալ է համարվում։ Պաստաներ ունեն, ինչը շատ դրամաբանական է։ 3 տեսակի պիցցա ունեն այստեղ։ Իդեպ մեջները կա նաև հավայան պիցցա, որը իմ ամենասիրելի պիցցաներից մեկն է, անանասով պիցցան։ Սուրճերի եւ թեյերի մեծ տեսականի ունեն, ինչպես տաք, այնպես էլ սառը։ Այս մենյուից բրցանք։ Մի քանի տարի առաջ տենց Հայաստանում սկսեցին ռուֆթոփեր բացվել ու այդ թեման բավականին պոպուլյար դարձավ։ Ու դու այդ ժամանակ ստեղ ունեիր պապարացի կաֆե։ Այն ժամանակ պապարացի կաֆեն ոնց որ ինքը դարձավ ավելի կոզի, տեղ որտեղ կարող սուրճ, թե իսկ այդ նպատակը չէր դրանից որ բացել ենք ավելի դες հանգիստ ռուֆթոփ առավոտ լիներ այդ սուրճը Երևանը, բայց Երևան ինքը ավելի աշխույժ լիներ, արդեն սկացի որ ժամն արդեն որ պետք է։ Մի հատ էլ էս բան ունեմ որ միշտ մի տարին, երկու տարին մեկ պետք է մի հատ ինչ որ նորություն ստեղ չեմ դառնալ ինքն բարի մեջ մնամ։ Այս կոնցեպտը որոշվեց Վերևին։ Որոշեցի, հա, նոր դարվա շրջաններ, ես ու բարմենը Պիերը նստերեինք, խոսում ենք ինչ անենք, ասես դեմից բարմենը բարը այդտեղից բերենք, մեջտեղ բերենք, միան, ոչ մի ուրիշ բան չանենք։ Ու այդ միան բարը մեջտեղ բերելով, ասեցինք, դիզավ մեջ չէ։ Բարը մեջտեղ բերելով, բարը մեջտեղ բերենք, էս էլ բլենք, էն էլ դզենք, էն էլ անենք, էս քույնն էլ փոխենք, սենց էլ անենք, այդտեղ բալկոն ավելացնենք ու դարձավ մի հատ մեծ պրոյեկտ։ Շատ համով կոկտեյլ է իրը։ Անուշ։ Ես էլ ես որտեղ։ Ձեզ մոտ ամեն օր DJ-ներ են նվագում։ DJ կամ live band ունենք, 5 շաբթի օրը live band-երի օրը։ Իսկ մյուս օրերը DJ-ը Երևանի ճանաչված DJ-ները, mood-ի հետ կախյալ, այսինքն այդ soulful house, funk, disco, retro, այդ ոճի մյուզիկների մեջ ամեն օր գարան կան։ Սպիտակի հայկոյի մի գնան, չէ։ Չգա։ Դրա թե վենք։ Ես կամոտ եկել եմ երբ հանդվիրելու։ Մեր մոտ ճիշտ է։ Սպիտակի հայկոյի մի գնան։ Կանաչ գույնը ես ավելի շատ եմ սիրում կանաչ գույնը, բայց մեր մոտ տենց հնարավորություն չկա։ Մի գնան։ Իսկ քանի որ գիտես այս տեղերը հիմնականում ժամանակի ընթացքում վերածվում են ծնունդներ անցկացնելու տեղերի, քանի որ սիրուն է, հաճելի է եւ այլն։ Եթե ծնունդներ են ու ուզում են տենց երաժշտություն, ոնց է գալիս կոմպրոմիսի։ Չէ, ասում եմ, դիջեյները ով որ գալիս է, օրինակ չգիտեմ, ունենք Արնիրոք Հայկ Սոլարը, ունենք Ալեն Հերց, DJ Diana-ն, ունենք Գոևոնն է ցես մոտ նվագում։ Գոևոնն նվագել է, Արիքը, Լուսի Սոան։ Այս համարի անուններն են, որ միշտ մեր մոտ եղել են ու իրենք հարցնում են ու մենք էլ ասում ենք, որ ինչ կարան, ինչ չեն կարա, էդի կարևորը։ Իսկ ով ուզում անի, ինչ ուզում անի, նույնիսկ եթե մյուզիկը պիտի տատասվի, ինչ որ մի հատ black list կա, որ այդ մյուզիկները չի նվագվում մեր մոտ։ Իսկ եթե լույս, ստեղ երգեր պատվիրում են։ Ընդհանրապես Minimum vor uzun են պատկերել, բայց չկա դեռ, մենք փորձում ենք, հա, չիտուլատրով, փորձում ենք ֆորմատի մեջ պահենք այս ֆիլմներս վերևս, որ մարդիկ գան ուրախանան, որակյալ երաժշտություն լսեն, ոչ թե ինչ-որ պես նման Վեցանգա կամ արամ MP3-ը էջ մի քանի հատնեմ, որ ինչ որ ճանաչված են ու ծնոտի ժամանակ կարելի է անցկացնել։ Բայց ոչ թե իրենք դառնան դրա համար մարդիկ կան, չէ։ Հասկացա։ Ինքնստան գալուց առաջ պիտի իմանան, որ չեն լսելու ռաբիս երաժշտություն։ Ռաբիս չէ։ Մեր մոտ բացի այդ, որ հիմա ասում են, որ չեն լսելու, մեր մոտ մի քիչ տենց face control չասեմ, բայց ուզենանք լավ մարդիկ ստեղծել, օրինակ չգիտեմ Ավես մարտիկներն չեմ ռաբիզից մի քիչ երևի եմ։ Ոնց է, բայց զտում մարքան։ Ներքևը անուղագից ով face control արվում է։ Վերևի համար էլ է face control արվում։ Չինբեկ չի օրինակ dress code եթե ինքը չի համապատասխանի վերևի հետ կապված։ Կոնեմ դառնա քեսօր դեն սիրուն ակտիվված եկել ես, այսօր ինչ որ գողքդ մի հատ ուրիշ մեկը նստած լինի, որ ինքը սպարտիկայով։ Կարող ասես ես այսքան սիրուն եկել եմ գողքից բան, կարող ընդանուր չգաս բարձրացես այս բաների համար։ Դա շատ կարևոր պահ է, որովհետև հիմա քաղաքում շատ քիչ տեղեր կան, որտեղ կարող ես գեղեցիկ հագնվել գնալ ու որ այդ տեղերը չլինեն ռեստորան։ Հա։ Կամ արսանական ինքնուրույն։ Ինչ տես բան, հա։ Ուզում ես ուղղակի գնաս, լսես նույն երաժշտությունը, որը դու օրինակ լսում ես ինչ-որ նորաոճ կաֆեներում ու փաբերում, բայց լսես ավելի գեղեցիկ միջավայրում, ավելի սիրուն հագնված, շուտ։ Ես էլ էի dress code-ը շի, բայց այս dress code-ն ագամ ֆիլագի մեջ է դրա համար։ Էգա։ Դե չէ դες միշտ սիրուն բան հագնված է, այդտեղում ենք։ Շարունակում ես DJ-ով զբաղվել։ DJ-ը իմ հովին է, իմ հետ է մեծացել, մինչև էլ գա Բայց բացի հոբի լինելուց նաև ինքը կորձա, ես պապարացի կլաբում արդեն ռեզիդենտ DJ եմ, նվագում եմ։ Արդեն տերը թողել է նվագես, հա։ Տերը թողել է նվագեմ, լավ փող է տալիս ինձ։ Լուրջ գիտադեններ գալիս ասում են, բա առաջ բանում էր նվագում, Լոնդոնում էր նվագում, Լոնդոն կլաբում մաստերս եկել, ասում եմ իստեղ ավելի լավ փող են տալիս, չգիտեր ով է։ Որտեղ մինչև հիմա լիքը մարդ կար, չգիտի ով է պապարացի, դա ինձ հավես է, որ ես օրինակ ոդե միշտ Casual վիճակի մեջ եմ, օրինակ ինչ որ նստել եմ միացած սեղանի ես ինձ համար, ու մարդիկ չգիտեն։ Կարծում են ես այդտեղ միշտ նվագում եմ, ես այդտեղ DJ չունեմ անում, դեն սպառվում եմ այդ մյուզիկով բանով։ DJ-ը շամ հարսանիքներ նվագում եմ։ Եթե կարող եմ շատ մարդ չգիտի, հա նվագում եմ։ Դա ինձ համար ոդեւ ուրիշ լրի ուրիշ բան է, որ սիրում եմ ու սիրելով անում եմ, մեն չի որ մի անկորձի համար։ Բայց հարսանիքներին օրինակ դու ասացիր որ տենց սիրա արչես ռաբիս երաժշտության, բայց հարսանիքներին հա հարսանիքների հարսանիքներին։ Ոդե մի անգամ գնացի սկացի որ իմը չի, չի որ դալսեն playlist պիտի լինի։ Հա, ես չգամ էլ բանը, մի բանը սպիքերն ավելի չգամ տենց տարբերվում այն կմի քիչ ցախարուտ, որի ռաբիզի մեջ օրինակ տա Շիրխանի լորքը ղափամա այդ բանի մեջ է ինքը այդ խառնուրդի մեջ է Ինչքան ես վերցնում եթե գաղտնիք չի $600 Տանգամներ, մի քիչ մույս արսիկներս դրա համար օրինակ որ գալիս են ասել ասում են ինչ ասում են 6, ասում է չի ախր 100,000-ի նվագող ասում են գիտեմ։ Հաստատ դրա համար էս էլի նվագում։ Շատ ավելի հաստ մենյու քան ուտելիքինը, ունենք խմիչքների մենյու։ Եվ այստեղ կա ամեն ինչ, ինչ ձեր մտքով կանցնի, բոլոր տեսակի կոկտեյլները։ Բարին ավելի մանրամասն ծանոթանալու համար մենք հետո կմոտենանք բարմենին, կզրուցենք նա հետ, նա իմեզ կպատմի կոկտեյլներից եւ այլն։ Ռոզբի վախցան, տավարի մսով, սնկով, ռուկոլայով, իսկ այստեղ ունենք գրիլ արած հավ, դդմի սոուսով ու տեսեք այս ամեն ինչը շատ գեղեցիկ է մատուցվում, սա մենակ իմ համար չեն այսպես բերել, իրանք միշտ այսպես են բերում, Ինձ բարի ախորժակ, ես շատ փակցած եմ ու ես միանգամից կսկսեմ։ Ես դե քիչ եմ ուտում, ինձ այսքանը շատ էր։ Միակ հասցրել եմ ուտել հավի մի մասը։ Ու աղցանից մի քիչ եւ զրիվ կշտացել եմ։ Մայք իսվամ տպավորություններով ես ամենաշատը երևի ես երկու ուտեստների մեջից հավանել եմ դդմի սոուսը։ Սա շատ լավ էր պատրաստված, համ շատ համեղ էր, համ շատ նուրբ, շատ յուրահատուկ համուն էր, խոսքով ես շատ հավանեցի։ Գրիդարված հավը բավականին հաջող էր ու ինչը շատ կարևոր է, չոր չէր, լավ կտրվում էր։ Կապված ուտեստների տեսքի հետ, եթե դուք ակտիվ Instagram-ը եւ սիրում եք նկարել այն ամենը, ինչ ուտում եք, այստեղ, ինչպես տեսնում եք, լիքը նկարելու բան կա, որովհետեւ շատ գեղեցիկ է մատուցված, շատ գեղեցիկ է զարդարված։ Մի խոսքով, այս բոլոր դետալները իրանք շատ լավ են նայվելու կադրում հաստատ արժի գալ եւ չեքինվել, լուսանկարվել։ Գինու հետ կապված, այստեղ, եթե ուզում եք վերցնել ընդամենը 1 բաժակինի եւ չեք ուզում 1 ամբողջ շիշ խմել, բերում են այսպիսի փոքր շշերով 187 մլի է այստեղ եւ կարող եք մենակով կամ երկու հոգով խմել։ Դա լավ կողմերից այն է, որ դուք վստահ կարող եք լինել, որ շիշը բացվել է հենց ձեր առջեւ։ Խոստանում եի բարի մասին ավելի մանրամասն կխոսենք բարմենի հետ։ Մոտավորապես քանի տեսակի խմիչք կա ձեզ մոտ։ Մեր մոտ ունենք մոտավոր Line desagani խմիչքներ, 100-ից ավել, նույնպես լայն դեսագանի կոկտեյլներ, լիկյորներ, որը Երևանում քիչ է, այսինքն դրսից են բերել։ Յուրահատուկ խմիչքները նաև ունենք մեր հենց բարմենի սպեշալ կոկտեյլները, որը կարող եք մենակ հանդեսել Վերևում։ Այստեղ ոնց տեսնում եք մեր մոտ ուրախ մտնոլոր միջավայր անպայման ձեզ ողջունում այցելեք Վերև եւ հանդեսեք մեր համով կոկտեյլները։ Սպեշալներից, որի անունն է Cascade Light, ինքը շատ հետաքրքիր ձևով է պատրաստվում, որը կարամ ասեմ ինքը իր մեջ handmade խմիչքերով է պատրաստվում, անպայման խորհուրդ կտամ փորձեք։ Ունենք լավի են ռոզ, այլի ինքը homemade խմիչքերով է, ու նույնպես շատ տեսակի կոկտեյլն է։ Որը առաջարկեք ես հիմա խմեմ։ Եկեք ձեզ պատրաստեմ Cascade Light-ը, հենց։ Վերևի զուգմանը ոչ միայն շատ մեծ ու հարմար, այլև շատ գեղեցիկ եւ ուղղակի ստեղծված է սելֆիների համար։ Տեսախցին շանսը փոխվեց։ Այս արդեն օֆիշիալ վիճակի մեջ է կորզնական։ Արդեն համապատասխանում է իր Վերևի դրես կոդին, միջևէ չեր համապատասխանում, ես հակառակը փոխվեցի ակտիվոթաս ու ես էլ չեմ համապատասխանում։ Չէ, չէ, երևում։ Լավ։ Հա, ուզում եմ իմանալ, քանի մարդ է աշխատում այստեղ։ Հարգայինի մեջ երևում եք կամ չեմ գիտեմ։ Չէ, արդեն հիմա եղափոխությունից հետո ամեն ինչ օրինավոր է։ Ինչևէ, ողջունը օրինական չէ։ Չէ, որովհետև հա։ Իսկ ընդլայնվելու պլաններն ունես։ Ալոր չէ, էսի հիմա վերջի պրոյեկտներս, էսի մի հատ Մարսեկ, Դևիկա, Մստի։ Դու նշեցիր թիվով բավականին մեծ թիվ էր, այսպես թիվ բերելու համար։ Դրանից առաջ ավելի քիչ էր, շատ քիչ էր, այսինքն $100,000-ի մեջ էր հանելած։ $100,000-ը քիչ արժանքի համար։ Դե էսենց եթե ռեմոնտ մի դանես, հա։ Իսկ ինչքան ժամանակում ես նախատեսել այդ գումարը հետ վերել, բավականին մեծ ներդրումը։ Մի տարի ու կես կդեվի։ Ու մի հատ էլ հարց լրիվ էս բոլոր թեմաներից դուրս, որպես սիրահայ, որպես սիրայից եկած ու Ես մեզ մոտ մի քիչ երևի դու զգացել ես այսքան տարիների ընթացքում, մի քիչ երկրորներին, մի քիչ ավելի դժվար են ընդունում։ Դե կարամ ասեմ, առաջ էր այդ բանը, որ գար դուք սիրիայեր, բայց հիմա արդեն կարամ ասեմ էլ չմնաց։ Առաջ հա մեզ մի տեսակ ամենը չէ, բոլորը չէ, բայց կային մարդիկ, որ չէ, մեզ ինչ որ ուրիշ աչքով էին նայում, կամ դուք սիրիայեր եկել եք մեր երկերը, որտեղ մանանտես face control-ի քննիրը որ գա, որ չենք տոնում հոնը, կարգում մարդկաց որ չմտնեն։ Ինքը վատ բան է, բայց մի ասեմ, որ դուք եկել եք մեր երկերը, մեր օբյեկտները վերցրել եք, չեք թողնում մենք մեզ մտնենք մեր օբյեկտները, որ մեկից դհաջ էր, ահավոր դհաջ էր, բայց մեջից չեմ դմավորված էր, բայց հիմա կարամ ասեմ վերջի երկու տարին ընդհանրապես չի վայթմանել, ընդհանրապես։ Պարզապես որ արդեն ամեն ինչ իրենց էլ ասեմ, ես չեմ ցույց ինձ ասել, իրենց արդեն Երևանցի է։ Ինչ տեսք պիտի ունենա մարդը, որ չմտնի ձեր օբյեկտ։ Չար չլնի, դեսք կապտուն է, միամ չար չլնի։ Okay, ոնց եք այդ պահը որոշ հասկանում։ Չգիտեմ, այսօր face control-ը մեկին աչքերին նայում ես գարաս է, ամեն ինչ հասկանաս, ինքը իր խոսալու ձևից, ոճից, այսօր մեկը բարև ասելու ձևից արդեն ինքը կարա հասկացնի ոնց է։ Մեկին ասում ես օրինակ շատ է եղել, որ մեկին ասենք, ընկեր չես կարա մտնել։ Լավ ասում է, թողնում գրում է, կաճում եք, կաճում եք, ասում ենք արի մտի, որտեղ տենց է։ Մարդիկ ասում են, չէ, արդեն ինքը այդ սկսում է մի հատ թեմա բռնել։ Էդա, դες արդեն ամեն ինչը հասկանում ենք։ Խոսելու ձևից, ոճից, ակվածքը, բանը, ինչպես մենք մի քիչ նա բան ունենք, էսի երեք էլ խոսում էի ընկերներս հետ, որ մենք հայացքը մի քիչ ցավոք շփում դեքել ասենք։ Ունենք այդ մեր մեջ ունենք, չեմ ֆրանսացիներն ու իտալացիներն ու սիրուն չենք եղել։ Բայց մենք բարի ենք, օրինակ շատ ունեմ հաջողորդներ, որի մոտ գալիս են, աշկեր դնում են, որ օ ասում են, ես մարտիկ ոնց որ դու ենք, ամչիեմ ինչ դից նորմալ մարտիկ չեմ, բայց իրենք չեմ շատ լավ հագիստ մարտիկ են։ Ջիգերով։ Լուրջ, հա, այդ բառը լրիվ։ Ոդեմ, չգիտեմ, ինքը կարող է իր դեմ կասված իրեն դենց է ծնվեցին, ինքը չի կարող ոչ մի բան բողի, բայց ինքը մեկին չի խանգարում, ինքն իր համար գալիս խմում, տոնում գնում։ Ինչ է դա վեր։ Կարող եք մնալ գեշ, բայց բարի, կարևոր։ Հա։ Ու ամենակարևոր հարցը, չես փոշմանել, չէ՞, որ եկել ես Հայաստան։ Չէ, ես հիմա շատ եմ գնում Եվրոպա, արդեն վերջի օրերը որ գալիս է, չես պատկերացնում, մի օր առաջ ուզում եմ գալ, հիմա դասս հավաքել ես ինչերա ոզում, բայց չէ։ Սիրում եմ ամեն վարությամբ Հայաստանը։ Դա Հայաստանն լավ։ Վերևը բացվում է ժամը 4-ից եւ աշխատում մինչեւ ուշ գիշեր, մինչեւ ամենավերջին հաճախորդ։ Այստեղ ամեն օր շատ լավ երաժշտություն է, նվագում են քաղաքի լավագույն եւ ամենահայտնի DJ-ները։ Սկսում են նվագել հիմնականում ժամը 8-ից 9-ից եւ մինչեւ ուշ գիշեր նույնպես։ Շաբաթվա մեջ մեկ օր կարելի է լսել բենդերի կենթանի կատարումներ։ Ոսկով երաժշտության տեսանկյունից շատ որակյալ է, ամեն ինչ շատ լավ է։ Այստեղ ամեն ինչ շատ լավ է, շատ գեղեցիկ է, այս վայրը ուղղակի ստեղծված է ուրախ և գեղեցիկ երեկոներ անցկացնելու համար, հատկապես աղջիկներին խորհուրդ կտամ այստեղ ծնունդներ անել, որովհետև համ լիքը սիրուն նկարվելու տեղեր կան, համ կարելի է ապրել եւ ուրախանալ։ Մեր թողարկումը մոտեցավ իր ավարտին։ Լայքեք, կիսվեք, տարածեք, պատմեք ձեր ընկերներին։ Մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը, մենք անպայման հաշվի կառնենք ձեր բոլոր նկատառումները։ Տեսություն։ Այսօր մենք բարբերաբար անցկացնելու ենք մրցույթներ եւ առաջինը կապված է Վերևի հետ։ Մեկնաբանություններում գրեք հետաքրքիր կարգախոս Վերևի համար եւ իր ամենայուրահատուկ տարբերվող մեկնաբանության հեղինակը կարժանանա հետաքրքիր մրցանակի։ Մրցանակը հետեւյալն է. 2 անձի համար նախատեսված ռոմանտիկ ընթրիկ Վերևում։